Ես պետք է չհամաձայնվեմ ինձ իմ կողմից շատ հարգելի պարոն Մանոյանի հետ, այն ասացի հետ կապված, որ սա կարևոր նախաձեռնություն է, ոչ իրականում սա շատ անկարևոր նախաձեռնություն է, որովհետև լուծման տեսքով ոչ խնդիրն է նորմալ սահմանված, պարոն Աբովյան, եթե մեկ հոգի ավելանա բարգավաճ Հայաստան կուսակցությունում, որակական բան փոխվելու է, մենք ունենք մի հատ մեծ վերք, այդ վերքի անունը ազգային ժողովի մարդկային կարողությունների պակասն է, այդ կարող ենք խոսենք ֆրակցիայի մասով, կարող ենք խոսել հանձնաժողովների մասով, աշխատակազմի մասով, այդ վերքը մենք բուժելու համար ուզում ենք ինչ-որ մի հատ սենց բինդ փաթաթենք, որը որևէ բան չի տալու, որովհետև այս նախագծում ոչ հաշվարկված է, թե ինչա, պարոն Մելքյան ասա, չմարսված, հերթական չմարսված նախագիծն ասա, որի վրա մենք բավական ժամանակ ենք ծախսել, ես չգիտեմ հանձնաժողովում ինչքան են ծախսել, բայց այդ երկրորդ ընթերցումը մենք սա քննարկում ենք, մենք չենք տեսել լուծումներ, որոնք ցույց են տալու հիմնավորում, որ սա որևէ բան ավելացնելու է, բացի նրանից, որ մինչև 3 հոգի յուրաքանչյուրը մեկ ֆրակցիայում աշխատանք է ստանալու։ Տիկտակ եւ պարան, դուք ես շենքում, Բաքվում, միջանցներում քայլում եք, տեսնում եք, չէ՞, մարդիկ պարապ են ֆրֆրում։ Չեք նկատել այդպես բան։ Այդ որ ասում եք, չէ՞, գիշեր աշխատում, կա մարդիկ, որ գիշեր աշխատում են, բայց որպես համակարգ, որպես համակարգ։ Տեսնում եք, թե մեկ երկուս աշխատում, 3-4-ը չի աշխատում։ Հիմա եւս մեկ հոգի ավելացնելը, ի՞նչ երաշխիք կա տալու, որ այդ որևէ լուծում ա տալու։ Համակարգային լուծումների մասին, պարոն Բաղրացյան ջան, խնդրում եմ պարոն Աբովյանին տեղակայել, որտեղ ինքը չի մասնակցում, ես ու կարգի մասնակցում, կուսակցությունների մասին օրենքի հետ կապված փոփոխությունը, որ մենք քննարկում ենք կուսակցություններին, այդ թվում նաև որոնք որ եւ Լուսավոր Հայաստանն էլ առաջարկում էր համապատասխան ավելացման հնարավորությունը, որը այլ խողովակ է, որ հնարավորություն տաս ռեսուրսներ անել, որ ռեսուրսներ ունեն որոշակի պայմաններում այս խնդիրները լուծելու համար, թե չէ մի փորձագետը բան չի տալու ոչ մեկից, ես դեմ եմ քվեարկելու։